Ժուլեն Դողներ մեր եթերում Կոկո Գելին եւ ֆրանսիական երաժշտություն սովորաբար մեր եթերում շատ հաճախ է հնչում ռադիոլսողները գիտեն ու ֆրանսերեն բառեր նույնիսկ ֆրանսալեզու հարցազրույցներ եւս լինում են եւ պատահական չեն պատահական չի հաջորդ թեման, որը ես պատրաստում եմ քննարկել, ես էլի ունեմ հյուրեր սիրելի ռադիոլսողներ եւ կարծում եմ, որ այս թեման ձեզ շատ հետաքրքրելու է, քանի որ գալիս է սեպտեմբերը, շատերիս երեխաները դպրոց են գնալու, շատերս մտածում ենք դպրոցը փոխելու մասին, փնտրում ենք լավ, կրթական, այսպես հնարավորություններով ուսումնական կենտրոններ եւ ահա դրանցից մեկը ես ուզում եմ ձեզ ներկայացնել այսօր Անատոլ Ֆրանսի անվան ֆրանսիական դպրոցը Հայաստանում։ Ինչ կրթական ծրագրեր է առաջարկում, ովքեր կարող են դառնալ այս դպրոցի աշակերտները եւ այլ թեմաներով մենք այսօր կզրուցենք դպրոցի տնօրեն պարոն Մարտին Բեկկերի եւ ադմինիստրատիվ տնօրեն Լուսինե Թովմասյանի հետ։ Ողջույն, բարև ձեզ։ Bonjour. Bonjour Luciné. Salut Luciné. Ինչպես եք? Comment ça va? Eh bien ça va très bien, merci. Je vous remercie de nous recevoir. Et merci à Radio Van, pardon, excusez-moi, de nous recevoir. Voilà. Շնորհակալություն եմ հայտնում Լուսինե քեզ եւ Radio Van-ին մեզ այսօր այստեղ հրավիրելու համար։ Մենք ենք շնորհակալ, որ դուք ընդունել եք մեր հրավերը եւ եկել եք այստեղ եւ այսպես դպրոց անհամբեր ենք բոլորս, որովհետեւ ուզում ենք իմանալ մանրամասն տեղեկություններ դպրոցի մասին, որը որ շատ հետաքրքիր յուրօրինակ տարբերակով է իր կրթական ծրագրերը առաջարկում։ Ինչ են դրանք, որքանով են տարբերվում մեր տեղական ծրագրերից։ Ազգային դպրոցի ծրագրերից այսպես։ L'école française, quelles informations, quelle serait la différence principale avec les programmes arméniens dans une école arménienne, des principes d'école. Alors, je ne vais pas vous faire une très longue présentation de l'école, mais l'école française, c'est une école qui est justement à programme français et qui permet de scolariser les enfants de tout petits, de 2 ans et demi, jusqu'à 17 ans au baccalauréat, avec un programme qui est tout à fait différent. Bien sûr, on trouve des choses, bien entendu, dans le programme qui vont se rapprocher des programmes arméniens, mais qui est quand même très différent du programme qu'on peut avoir dans une école arménienne. Դպրոցը չեմ շատ մանրամասն ներկայացնի ծրագրերով, բայց հիմնականը ասեմ, որ դպրոցը ինքը ֆրանսիական ծրագրերով է աշխատում, ամենափոքր տարիքից 2.5 տարեկանից մինչև 17 տարեկան աշակերտների համար, եւ 17 տարեկանում նրանք են բակալորեա քննությունը, որը նույնն է ինչ որ International Bachelor-ը, եւ հիմնական մեծ տարբերությունը հենց այդ ծրագրային տարբերությունն է եւ մոտեցման տարբերությունը։ Ինչի վրա է շեշտը դրվում կրթության ընթացքում, կան մասնագիտություններ կամ ուղղվածություններ, որոնք այսպես խորացված են դպրոցում։ Sur quoi est-ce qu'on fait à quoi on fait attention à l'école? Est-ce qu'on a des approfondissements dans des matières différentes? Alors le programme est vaste, ça dépend évidemment de quelle école on parle, parce qu'on a 3 types d'écoles, on a la maternelle, l'école élémentaire et l'école, le collège-lycée. Alors dans l'école élémentaire, le programme met quand même beaucoup l'accent sur bien sûr le français, la littérature, les mathématiques, l'histoire-géographie qui est très importante et l'éducation civique, voilà, le sport. Ծրագրային կամ ինչ որ խորացված ուսուցումը նաև կախված է թե որ մակարդակի մասն ենք խոսում։ Մենք ունենք առանձին մանկապարտեզը, տարականը, միջինավակը, օրինակ տարական դպրոցում բնականաբար մեծ կարևորություն է տրվում ֆրանսիական լեզվին, ֆրանսիական գրականությանը, բայց շատ նաև մաթեմատիկային, պատմության աշխարհագրությանը, քաղաքացիական կրթությանը, այսինքն ամեն մակարդակում տարբեր հիմնային ուսուցում է կազմակերպվում, որպեսզի այն արագ յուրացվի եւ անցնեն հաջորդ փուլին աշակերտները։ Alors après, les choses se compliquent au collège et au lycée, parce que là, on est dans des programmes qui sont tout à fait différents. Si je ne veux pas vous détailler, parce que ça prendrait beaucoup trop de temps, mais par exemple, si on prend le programme seulement de sciences, de biologie, c'est vraiment un programme qui est très très différent de ce qui est enseigné dans le programme arménien. Այնուհետև ել ավելի է բարդանում ամբողջ մոտեցումը, որովհետև միջին ավագ դպրոցում արդեն գիտությունների օրինակ մենք ծրագիր անվերցնենք կենսաբանությունը, ֆիզիկան, քիմիան հիմնովին տարբերվում է եւ մոտեցումը, եւ դասավանդման մեթոդը, եւ նյութը, որը փոխանցում է աշակերտներին։
Շատ լավ, քաղաքացիական կրթություն ասացիք, ու այսպես ուշադրությունս սևեռվեց հենց դրա վրա։ Ինչ է քաղաքացիական կրթությունը, դա առարկա է առանձին դասավանդվող։ Vous avez parlé de l'éducation civique élémentaire et ça m'a attiré mon attention. Est-ce que c'est une matière séparée? Est-ce que c'est une matière qui entre un peu dans toutes les autres matières? Alors, c'est à la fois une matière qui est bien entendu qui touche toutes les autres matières et surtout on travaille beaucoup sur l'autonomie de l'enfant. Դա մի առարկա է քաղաքացիական կրթությունը, որը բնականաբար բոլոր արկանների ինչ որ չափով մաս է կազմում, որովհետև վարվերաձևը հարգանքը իրար միջև երեխաների կարևոր է բոլոր պարագաներում։ Mais aussi, on travaille beaucoup sur la question de la citoyenneté, c'était de l'éducation civique à la citoyenneté, avec des apprentissages sur le fonctionnement des grandes institutions, qu'est-ce que c'est qu'une démocratie, qu'est-ce que c'est qu'une république, comment fonctionne un parlement, comment fonctionne un gouvernement. Enfin, on étudie tout ça, et pour les plus petits, c'est plus sur des questions de règles, les règlements à l'intérieur de l'école, du respect de la personne. Եվ ընդհանրապես քաղաքացիական կրթությունը բնականաբար պատմության աշխարհագրության դասի մեջ շատ ներկա է եւ ինքը ընդհանուր նաեւ ներկայացնում է ինչպես պետք է քաղաքացի լինել, ինչ է քաղաքացին, ինչպես ինչ իրավունքներ ու պարտականություններ, նաեւ ինչպես է գործում ազգային ժողովը օրինակ կամ ինչպես են կազմակերպվում ընտրությունները, այդ արդեն մի քիչ ավելի բարձր դասարաններում տարական դպրոցում ավելի շատ այդ առարկան սևեռվում է դպրոցի ներքին օրենքների, կարգապահական օրենքների շուրջ։ Après, il y a des valeurs absolument fondamentales qui concernent, qu'on essaie de faire passer, je vais dire tout le temps, c'est-à-dire de façon transversale à tous les niveaux. C'est celle, bien entendu, du respect de la personne, et puis les grandes valeurs qui sont celles de la République française, la liberté, l'égalité, la fraternité, et aussi la laïcité, qui est une valeur que nous défendons, parce qu'il n'y a pas d'enseignement religieux à l'école française. Եվ նաև կարևոր է արժեքներ փոխանցելու առումով այս առարկան, այսինքն բնականաբար բոլոր առարկաներից խոսելիս միշտ առաջնահերթ է երեխաների միջև հարգանքը սերմանել իրար հանդեպ եւ ուսուցչի հանդեպ, նաև փորձում ենք ազատությունը, հարգանքը, իրար միմյանց հարգելը անկախ նրանից ընկերես թե ոչ, ամենափոքրիկ դասարաններում դա կարևոր է նաև եւ ունենալ ազատություն եւ Ֆրանսիայի բնականաբար հանրապետության արժեքները, ազատություն, եղբայրություն, հավասարություն, որոնք ինձ ֆրանսիական հանրապետության համար չեն կարևոր։ Ինչպես նաև vous aviez dit après liberté, égalité, fraternité. Sur la question de la laïcité aussi qui est très importante. Նաև աշխարհիկությունը դպրոցում շատ կարևոր է, որովհետեւ ֆրանսիական հանրապետությունը ինքնին աշխարհիկ երկիր է համարվում եւ մեզ համար նույնպես կարևոր է, որ մենք որևէ կրոնական ուսուցում չենք տալիս երեխաներին, ամեն մեկը ազատ է իր ընտրության մեջ։ Voilà, nous respectons toutes les religions à l'intérieur de l'école, mais ce n'est pas enseigné en tant que religion, c'est enseigné en tant que fait historique, en tant qu'histoire. Եվ դպրոցում մենք բոլոր բնականաբար կրոնները հարգում ենք, բայց կրոնական ուսուցում չունենք, բնականաբար կրոնների մասին տեղեկատվություն երեխաներին փոխանցվում է, բայց հատկապես պատմության դասի միջոցով։ On va aussi on parlera de la religion sur la question dans l'histoire de l'art, parce que on peut pas comprendre l'art sans la religion, c'est très compliqué, mais ça sera pas abordé de la même façon que c'est traité par exemple dans un enseignement, dans un catéchisme qu'on peut avoir dans l'église par exemple catholique, si je prends cet exemple-là. Եվ մշակույթի պատմության դասերի մեջ բնականաբար ներառվում է կրոնների մասին դասավանդումը, որովհետև մշակույթը չես կարող հասկանալ, միջև կրոնների մասին պատկերացում չունես համապատասխան, եւ բայց դա արվում է որպես փաստի փոխանցում աշակերտներին։ Սա հիմնական տարբերությունն է հա մեր դպրոցների եւ ֆրանսիական դպրոցի միջեւ, որովհետեւ իրականում մենք էլ ենք համարվում աշխարհիկ պետություն դե յուրե, բայց փաստորեն
շատ ուղղվածություն կա ոչ միայն առանձին հայ եկեղեցու պատմության, այլ նաև մնացած առարկաները եւս իրենց մեջ ամփոփում են որոշակի կրոնական էլեմենտներ, ինչը չգիտեմ, ժամանակակից աշխարհում մի քիչ բարդ է, դա պիտի առանձին այսպես ինչ որ տեղեր լինի, հետաքրքիր տարբերակ է, իսկ կարգապահությանը ինչպես է վերաբերվում դպրոցը, ավելի ազատ են, թե կա դիսցիպլինա, որոշակի այսպես խստապահանջություն աշակերտների նկատմամբ, ինչ մեթոդներով է այդ ամեն իրականացվում։ Oui, c'est peut-être la grande différence avec les écoles arméniennes où la religion c'est quand même une matière enseignée. Et au niveau du comportement des élèves, comment ça se passe? Est-ce qu'ils ont un peu plus de liberté? Est-ce que la discipline elle est très forte? Comment vous assurez la rigueur des enfants, du travail des enfants, etc. Alors, on a bien entendu un règlement comme dans toutes les écoles. Et donc, qui dit règlement dit le respect évidemment de la discipline de l'école. Mais je vais dire qu'on a une chance extraordinaire en Arménie, c'est que les élèves qu'on a sont des élèves déjà extrêmement disciplinés et extrêmement polis. Բայց կարծում եմ հարկ է նշել, որ մեր դպրոցում, մեր դեպքում մենք շատ ուրախ ենք այն աշակերտներին, որոնք ունենք, որովհետև իրենք ի սկզբանե արդեն իսկ գալիս են շատ լավ կրթված եւ բարյացակամ, այսինքն օրենքներին հետևել այդքան մեծ խնդիր չի իրենց համար։ Donc les faits d'indiscipline sont plutôt rares à l'école. Եվ կարգապահական խնդիրները բնականաբար կան լինում են, բայց ամենամեծ խնդիրը չեն դպրոցի համար։ Voilà, donc là, on n'a pas besoin d'avoir non plus une discipline de fer dans l'école et je pense que c'est une très bonne chose. On ne se plaît pas du tout pour l'instant de problème de discipline à l'intérieur de l'école. Կարգապահության առումով երբեք ինչ որ յուրահատուկ իրադարձություններ շատ չենք ունեցել։ Բնականաբար դպրոցը ինչ որ փոքր խնդիրներ լինում են երեխաների հարաբերությունների միջև անհնար է որ նման բան չլինի, դա նաև ուսման մաս է կազմում, բայց մենք շատ գոհ ենք դեռևս մեծ խնդիրներ չենք ունեցել։ Après, les questions de discipline, très souvent, c'est lié à un ensemble qui dépasse l'école. C'est souvent sur des problèmes d'éducation, peut-être des problèmes aussi psychologiques avec les enfants. Եթե լինում են նման խնդիրներ, հիմնականում լինում են երեխայի դպրոցից դուրս ինչ-որ իրավիճակից կախված կամ իրենց հոգեբանական վիճակից կախված կամ ուրիշ տարերից կախված։ Ավելի շատ վերաբերում էր դասերին, բայց այդ դրան վերադառնանք ներողություն հարց հեռախոսազանգ ունենք մենք այս պահին։ Ալո։ Բարև ձեզ։ Ես ուզում եի հարց ուղղի, ուրեմն թորնիկս պետք է գնա դպրոց նախ տարած որտեղ գտնվում է դպրոցը ունեն ավտոբուսներ թե ոչ եւ եթե 0-ից ասենք թե ընդհանրապես չի թերապևտում ֆրանսերենի կարող է ընդունել թե ոչ։ Լավ, շնորհակալություն հարցի համար։ Հիմա փորձեն մեր հյուրերը պատասխանել։ Monsieur demandait est-ce que merci pour la question d'ailleurs. Est-ce que nous avons un transport scolaire? Est-ce que les enfants ils peuvent venir à l'école sans savoir le français et où est-ce qu'ils se trouvent? Alors, pour l'instant, nous n'avons pas de transport scolaire parce que notre établissement est encore un peu petit. Nous avons bien grossi depuis ces 10 années d'existence. L'école a actuellement 187 élèves. Donc nous pensons l'organiser un peu plus tard quand nous aurons franchi la barre des 200 élèves. Դպրոցը դեռևս տրանսպորտի հարցին պատասխանենք տրանսպորտի հնարավորություն դեռևս չի ստեղծել, որովհետև իրականում այդքան շատ աշակերտ չունենք, որպեսզի կարիքը լինի։ Իհարկե 10 տարիների ընթացքում որ դպրոցը գործում է, արդեն լավ մեծացել ենք 187 աշակերտ ունենք եւ կարծում եմ մյուս տարի կամ եւս մեկ տարի հետո անպայման այդ տրանսպորտի հարցով կզբաղվենք, որովհետև հենց որ 200 աշակերտ անցնի, տրանսպորտը կկազմակերպենք։ Deuxième question, est-ce qu'ils peuvent venir sans savoir le français? Alors, tout à fait, on peut intégrer l'école. Bien entendu, plus ils sont petits, plus l'intégration est facile. On va dire que jusqu'à l'âge de 12 ans, l'intégration va se faire. L'adaptation, on va dire plutôt au français, va se faire entre 3 mois et 1 an. Mais on a toute une structure, on a tout un fonctionnement qui permet de recevoir un enfant qui ne parle pas français,
arméniens, on a vraiment l'habitude, on a les professeurs pour ça, et on leur offre la possibilité d'être extrait de la classe pendant 1 heure par jour et d'avoir un enseignement spécifique qui va les mettre à niveau pour pouvoir suivre l'ensemble des matières. Mais ça prend un peu de temps, bien entendu. Après, l'adaptation se passe toute seule. Երկրորդ հարցի վերաբերյալ արդյոք երեխաները ֆրանսերեն չիմանալով կարող են ընդունվել դպրոց, այո կարող են, մենք մի ամբողջական համակարգ ունենք ինտեգրման հետ կապված աշակերտների, բնականաբար ինչքան ավելի երիտասարդ են գալիս, այնքան ավելի հեշտ է անցնում ինտեգրումը, հատկապես եթե դա տեղի ունի մինչև 12 տարեկանը, բայց եթե երեխան 4-րդ դասանից տեղափոխվեց, 5-րդ դասանից տեղափոխվեց, նույնիսկ առաջին դասային եկավ ֆրանսերեն չխոսելով, որտեղ մանկապարտեզներ ունենք, մի ամբողջ համակարգ ունենք, որ աշխատում է ամեն աշակերտի համար, այսինքն կա առանձին ուսուցչի, ով օրը 1 ժամ վերցնում է աշակերտին դասայինից դուրս եւ ֆրանսերեն է պարապում իր հետ արագացված, խորացված դասընթացներ է վարում եւ մաքսիմալ արագ երեխային ինտեգրելու համար։ Երբեմն կան աշակերտներ ըստ տարիքի եւ ըստ կարողությունների, ովքեր ինտեգրվում են 3 ամսում, կան աշակերտներ, որոնց համար դա տևում է 1 տարի, ամեն դեպքում մենք շարունակում ենք դասընթացները մինչ այն պահը, երբ վստահ ենք, որ երեխան կարող է ինտեգրել։ Առարկաները ինչ լեզվով են ուսուցանվում, ֆրանսերեն? Et les cours, ils sont en français? Alors oui, les cours sont en français, oui, parce que c'est un cursus qui est en français. Այո, դասերը ֆրանսերեն են, այսինքն բոլոր առարկաները ֆրանսերենով են։ Mais pour les élèves, on a quand même plus de la moitié de nos élèves qui sont arméniens. Աշակերտների մոտ 40%-ը հայ են։ Et on a à peu près 18% de nos élèves qui viennent d'autres pays, des parents qui travaillent, qui viennent d'un peu tous les pays. On a de. 1/3 ավելի շուտ աշակերտների այլ երկրներից է գալիս եւ եւս 1/3-ը ֆրանսիացիներ են։ Et donc la structure est vraiment adaptée pour pouvoir recevoir des élèves et faire en sorte que le plus rapidement possible, ils arrivent à suivre à l'intérieur de la classe pour pouvoir suivre l'ensemble des matières et puis suivre une scolarité comme dans une école française à l'étranger. Բնականաբար իմանալով, որ աշակերտների միայն 1/3-ն է ֆրանսիացի եւ մնացածը կամ արտասահմանցի են կամ հայ, մենք մաքսիմալ այնպես ենք անում, որ ինտեգրումը ցանկացած աշակերտի համար հնարավորինս հեշտ անցնի եւ սահուն։ Je crois qu'il y avait un troisième point, monsieur. Oui, où se trouvait l'école? Alors l'école se trouve actuellement dans le complexe de Silachi. Elle est pas si facile, elle est très centrale, mais elle n'est pas si facile que ça à trouver parce que elle est placée dans un endroit qui se trouve entre la rue Tigran-Metz et la rue Archakouniat. Դպրոցի կներեք վերադառնանք պարոնի հարցին, որովհետեւ վերջին հարցը նա հարցրել թե որտեղ է դպրոցը գտնվում։ Դպրոցը գտնվում է Նարդոս 2 հասցեում։ Բավականաչափ դժվար է գտնել իրականում, մենք նախկին անդրաղացի տարածքում առանձին նոր շենք ենք վարձակալում, որի համար մաքսիմալ կարողացել ենք ստեղծել հնարավորինս լավ պայմաններ, բայց դեռևս այդ մասին մտածում ենք ուրիշ հնարավորություն գտնելու մասին 1 տարի այդ հարցի շուրջ շատ ակտիվ մտածում ենք։ Ահա, շատ լավ։ Եվ վերադառնալով նախորդ հարցին, որպես շարունակություն, դուք խոսեցիք մինչև 12 տարեկան երեխաների մասին, որոնք այնուամենայնիվ ադապտացվելու ավելի հեշտ տարբերակներ ունեն։ Իսկ եթե միանգամից գալիս են ավագ դպրոց եւ ֆրանսերեն ընդհանրապես չգիտեն, դա հնարավոր է արդյոք որևիցե տարբերակով, թե գոնե քիչ թե շատ պետք է ֆրանսերենին տիրապետել։ Et nous avons parlé de l'intégration des élèves jusqu'à 12 ans à peu près. Est-ce que s'ils viennent à l'école, au lycée, on a une autre possibilité ou s'ils ne parlent pas un mot de français, qu'est-ce qu'on peut proposer? Alors, ce que je voulais préciser, c'était que c'était plus facile, plus ils étaient jeunes, bien sûr, d'enseigner le français. Mais ça, je crois que c'est valable pour absolument toutes les langues. Mais le français est une langue compliquée, non pas à parler, mais à écrire. C'est une langue qui est très compliquée à écrire. Alors, donc pour nos élèves, même s'ils arrivent plus tard, ce qui est arrivé, on a eu des élèves qui sont arrivés à plus de 12 ans, ils ont la possibilité soit de continuer dans le cursus français, soit à partir de septembre prochain, d'intégrer un cursus arménien avec une filière qui a été créée pour les élèves arméniens, donc un programme arménien. Et là, c'est une préparation à l'entrée à l'université française dans les domaines notamment des mathématiques et de la programmation, des langues et de l'économie. Bien sûr, le cursus est beaucoup plus compliqué que ça, mais la possibilité existe pour les enfants à partir de 14 ans de choisir
ou de continuer avec le système français, ou d'avoir un programme arménien. Ինչ վերաբերում է ֆրանսիայինի ինտեգրման հետ կապված, նախ եւ առաջ ասեմ, որ մեր աշակերտները, ովքեր 8-րդ, 9-րդ դասարանում նույնիսկ ինտեգրել են ֆրանսիական դպրոցը, մենք կարողացել ենք իրենց այնքան օգնել, որ իրենք կարողանան լրիվ հեշտությամբ ինտեգրվեն։ Բայց ֆրանսիայինը իր սպეციფիկան ունի որպես լեզու եւ գրելու առումով շատ բարդ լեզու է։ Այսինքն այդ տարիքում արդեն իսկ այնքան պարապել, որ կարողանալ ֆրանսերենով հանձնել մնացած քննություններ, լինդե պատմություն, ֆիզիկա, քիմիա շատ բարդ է դառնում։ Ամեն դեպքում մենք մեր կողմից մաքսիմալ ապահովում ենք աշակերտի համար, եւ եթե նա ունակ է եւ աշխատասեր, ինձ թվում է խնդիր չի լինում։ Ինչ վերաբերում է ավագ դպրոցում գալուն, մենք նաեւ ունենք նոր առաջարկ սեպտեմբերից սկսած այն աշակերտների համար, ովքեր ցանկանում են շարունակել հայկական ծրագրով, բայց ունենալ լավ ֆրանսերենի իմացություն եւ շարունակել ուսումը ծրագրավորման կամ մաթեմատիկայի մեջ, իրենց համար բացվելու է նոր Blaise Pascal բաժին, այսինքն արդեն բացվել է եւ ընդունելությունը բաց է, որը ավելի շատ ուղղված է խորացված ֆրանսերեն դասավանդմանը, մաթեմատիկա, ծրագրավորում, այսինքն մի քանի ծրագրավորման լեզվի մասին ներառություններ եւ օտար լեզուներ եւ հասարակագիտություն։ Բայց հայկական տեղական ծրագրով է, հայկական տեղական ծրագրով։ Եկեք մի փոքր գովազդային դաթար վերցնենք, մենք ստիպված ենք, որից հետո ավելի մանրամասն փորձենք այդ տարբերակի մասին եւս հուշել այն մարդկանց, ովքեր ուզում են խորացված ֆրանսերեն անցնել, այդ դպրոցում սովորել, բայց ամբողջությամբ չեն տիրապետում լեզվին։ Շարունակեք մնալ մեզ հետ սիրելի ռադիոսավներ, կվերադառնանք քիչ անց։ Եվ այսպես ելի ռադիոսողներ մենք շարունակում ենք մեր զրույցը, կրթական թեմաները այսօր բոլորի ուշադրության կենտրոնում են, մասնավորապես ծնողների, մեր սերունդը տարբերվում է նախորդ սերունդներից, որովհետև ուզում է յուրահատուկ կրթություն տալ իր երեխաներին եւ ահա դրա տարբերակներից մեկը այս պահին առաջարկում ենք ձեր ուշադրությանը։ Մենք այսօր խոսում ենք Անատոլ Ֆրանսի անվան ֆրանսիական դպրոցի մասին Հայաստանում եւ այս պահին իմ հյուրերն են դպրոցի տնօրեն Մարտին Բեկերը եւ ադմինիստրատիվ տնօրեն Լուսինե Թևոսյանը։ Եվ այսպես եկանք հասանք մինչև Blaise Pascal դպրոց, դպրոցը գործում է Anatole France depրոցի մեջ, այսպես դպրոցի մեջ։ L'école fonctionne, enfin le nouveau lycée fonctionne dans l'école française. Oui, exactement, oui. On est tous dans le même bâtiment. Դպրոցը մենք բոլորս երկու բաժիններ գտնվում են նույն շենքում, բնականաբար առանձին լսարաններով, առանձին հարմարեցված համակարգչային լսարաններով եւ այլն։ Եվ հիմա վերադառնալով հիշեցնենք, գուցե մարդիկ մեզ նոր են միացել, Anatole France դպրոցը ամբողջությամբ իր կրթական ծրագրերը առաջարկում է ֆրանսիական կրթական ծրագրերն են, բայց Blaise Pascal դպրոցը դա ուղղակի խորացված ֆրանսերենով, բայց տեղական մեր կրթական ծրագրերին ադապտացված դպրոց է ստացվում է։ Իսկ բացի ֆրանսերենից ինչ օտար լեզու է ուսուցանվում։ Sauf le français, quelles sont les langues étrangères enseignées à l'école ou à la section Blaise Pascal? Alors, à l'école, obligatoirement, et ça c'est un principe pour toutes les écoles françaises à l'étranger, on étudie la langue du pays, c'est-à-dire l'arménien est enseigné de façon obligatoire. Ֆրանսիական դպրոցներում ընդհանրապես աշխարհում հատկապես մեր դպրոցում, որովհետև մեծ ցանց է ֆրանսիական դպրոցների աշխարհով մեկ, տեղական լեզուն պարտադիր դասավանդման մեջ է մտնում, այսինքն հայերենը պարտադիր ուսուցանվում է։ Et en complément de l'arménien, l'histoire de l'Arménie, parce que ça nous paraît très intéressant de connaître l'histoire de l'Arménie. Սկսված կնեք, 6-րդ դասային սկսված հայոց պատմությունը նույնպես առաջարկում է հայ աշակերտներին։ Les autres langues, l'anglais, bien sûr, parce que langue de communication internationale. Մնացած լեզուներից անգլերենը բնականաբար, որովհետև միջազգային շփման լեզու է։ Le russe pour ceux qui veulent, mais comme il y a déjà beaucoup de langues, il y a déjà 3 langues, pour ceux qui souhaitent apprendre le russe, ils peuvent l'apprendre, mais c'est après les cours, on a des cours de russe. Տարական դպրոցի աշակերտների համար, քանի որ արդեն իսկ 3 հիմնական լեզու առաջին դասային սովորում են, միայն արտադասարանական առաջարկում է ռուսերենը։ Et alors après au collège les choses se compliquent un peu. Միջին դպրոցում մի քիչ բարդանում է այս ամբողջ առաջարկը։ On peut étudier en première langue, on peut choisir l'anglais, mais on peut choisir aussi l'allemand ou l'espagnol, ou différentes langues. Մենք հնարավորություն ենք տալիս աշակերտներին որպես առաջին օտար լեզու ընտրել անգլերենը, բայց նաև իսպաներենը կամ գերմաներենը։ Et puis après, en 7e année, ils peuvent choisir encore une autre langue, c'est-à-dire rajouter une autre langue. Et là aussi, ils ont un choix. À l'école, actuellement, on a de l'allemand, du chinois, du russe et de l'espagnol, pardon. Եվ 7-րդ դասային սկսած ընտրում են եւս մեկ օտար լեզու, այս պահին դպրոցում մենք առաջարկում ենք գերմաներեն, իսպաներեն, չինարեն կամ ռուսերեն։
Et après, quand ils sont en 11e année, ils peuvent encore choisir une troisième langue. Եվ 10-րդ դասային սկսած եւս մեկ լեզու կարող են ընտրել։ Այսինքն մոտ 5 լեզու միջև ուսման վերջ ունեն մեն աշակերտները։ Et pour les très courageux et ceux qui aiment la littérature et l'Antiquité, on peut aussi demander, on n'a pas d'élèves, on a une seule demande depuis qu'on est là, étudier les langues antiques, le latin ou le grec ancien. Եվ ամենախիզախների համար գրական բաժնի աշակերտների համար, ովքեր ավագ դպրոցում գրական բաժնով են շարունակում, հնարավորություն կա, դեռևս մեր բոլոր աշակերտներից միայն մեկ աշակերտ ենք ունեցել, որ նման հարցում է ունեցել, բայց կա հին հունարեն կամ լատիներեն։ Voilà. Mais ça fait partie des possibilités du programme. Բայց դա ընդհանուր ֆրանսիական դպրոցի ծրագրի բաժնի կազմում է։ C'est magnifique. Je vous remercie. Votre français est très bon. Hein. Դե ֆրանսիան ֆայլն է։ Merci beaucoup. Բայ փայլոն չլիներ, ուզում եի հարցնել շուազիղ ինչ է նշանակում։ Ընտրել։ Ընտրել։ Ճիշտ է, ընտրել։ Լավ, եւ ուզում եի նաեւ հարցնել Հայաստանում բացի ֆրանսիական դպրոցից կա նաեւ ֆրանսիական համալսարան։ Ինչ կապ ունի ֆրանսիական դպրոցը համալսարանի հետ եւ արդյոք ունի այդ կապը թե ոչ։ Allez, en Arménie, sauf l'école française, existe aussi l'université française en Arménie. Est-ce qu'il y a un lien entre les deux institutions? Oui, alors il y a un lien bien sûr qui est évident, c'est que l'école permet à nos élèves qui ont le baccalauréat de rentrer directement et sans examen à l'université française en Arménie. Et puis après, c'est un travail de coopération avec l'université qui est constant parce que le recteur, Monsieur Jean-Marc Limvès, fait un travail formidable en Arménie et on a beaucoup travaillé depuis qu'elle est là sur les passerelles et les liens entre l'école et l'université. Կապ կա ակնհայտ նախ եւ առաջ այն որ մեր աշակերտները ովքեր բակալավրյան հանձնում են ոչ միայն Եվրոպայում եւ Ֆրանսիայում կարող են ընդունվել համալսարան, այլ նաեւ ֆրանսիական համալսարանում ֆրանսիական համալսարան կարող են ընդունվել նաեւ պարոն Ժան-Մարկ Լավեստը ով ֆրանսիական համալսարանի ռեկտորն է փայլուն աշխատանք է կատարում եւ մենք անընդհատ վերջին 3 տարիներին որ նա այստեղ է իրենց հետ համագործակցում ենք տարբեր ծրագրերի շուրջ ինչպես նաև այս նոր Blaise Pascal բաժինը մեր միասնական ծրագիրն է։ Et dans un contexte beaucoup plus large, l'Arménie est membre à part entière de l'Organisation internationale de la francophonie. Եվ ավելի լայն կոնտեքստում Հայաստանը լինելով ֆրանկոֆոնիայի անդամ երկրներից մեկը Et l'Arménie a une chance, enfin ce que je considère en tout cas comme une chance, quelque chose d'assez exceptionnel, c'est qu'on peut avoir un enseignement complet francophone de l'âge de 2 ans et demi jusqu'au doctorat. Հայաստանում կա այնպիսի հնարավորություն, որը բացառիկ է, այն առումով, որ աշակերտները ֆրանսիական կրթություն եւ ֆրանսիական դիպլոմներ կարող են ստանալ 2.5 տարեկանից մինչեւ ամբողջական ծրագիր ունենալով մինչեւ թեզ, այսինքն ֆրանսիական համալսարանի ավարտ։ Իսկ եթե որոշեն, որ պիտի իրենց կրթությունը շարունակեն, օրինակ Ֆրանսիայում դիցուք Սորբոնի համալսարանում կամ որևիցե մի այլ տեղ ֆրանսիական հանրահայտ համալսարաններից մեկում, այս դպրոցի դիպլոմը տալիս է հնարավորություններ եւ առավելություն ունի, քան օրինակ մեր տեղական հանրակրթական դպրոցներինը։ Si un élève essaie de postuler à Sorbonne ou dans toute autre université française ou européenne, est-ce que vos élèves, avec les diplômes qu'ils ont, ils ont des priorités ou est-ce qu'ils ont plus de possibilités qu'un autre diplôme? Alors, ils ont plus de priorités qu'un élève arménien qui va s'inscrire, bien entendu. Mais après, sur le plan national, c'est-à-dire pour ceux qui ont les élèves qui sont dans d'autres lycées français étrangers, ils ont exactement les mêmes chances. Et intégrer la Sorbonne, c'est pas une grosse difficulté en soi. Ça dépend vraiment des options qu'on va choisir. Ça dépend de ce qu'on veut faire. Բնականաբար դպրոցի դիպլոմ ունեցող աշակերտները հունվարից սկսած արդեն սկսում են համալսարաններում ընդգրկվել ֆրանսիական ընտրել համալսարաններ, որտեղ ուզում են դիմել եւ առանց քննությունների կարող են ընդունվել եւ բնականաբար ունեն ավելի շատ հնարավորություն քան ցանկացած այլ դիպլոմ, քան ֆրանսիական բակալավրյան։ Բայց ֆրանսիական բակալավրիա ունեցող դպրոցները շատ են աշխարհով մեկ, որովհետեւ մոտ 485 դպրոց կա 130 երկրներում եւ այդ բոլոր աշակերտները այս նույն ծրագիրն են իրականացնում։ C'est-à-dire vous pouvez intégrer une université française
même en étant arménien, bien entendu. Vous pouvez bien sûr demander à faire vos études en France. Maintenant, nos élèves sont évidemment avantagés puisqu'ils ont ce diplôme qui leur permet de directement postuler. Alors actuellement, les orientations se font avec des parcours qui sont parfois assez complexes et tout se fait maintenant en ligne par internet parce que on parle là de centaines de milliers d'étudiants. Եվ համասարանները ընդունվելու փաստը, ինչպես մի քիչ առաջ նշեցի, արդեն հունվարից on-line է կատարվում, որովհետև 100,000-ավոր աշակերտների մասին է խոսքը, ովքեր սկսում են համասարաններ ընդունվել եւ բնականաբար մեր աշակերտների առավելությունն այն է, որ ավել քննություն բացի իրենց ավարտական քննությունից նրանք չեն անցնելու։ Et l'idée d'avoir ouvert ce cursus à Blaise Pascal pour les Arméniens, ça va justement nous permettre de faciliter l'intégration à l'université française en Arménie, sans toute la complexité du système d'orientation en France. Եվ այս Blaise Pascal բաժնի ավագ դպրոցի ստեղծումը հենց այդ խնդրից է մղում, որովհետև մենք խնդրեցինք աշակերտներին հնարավորություն տալ նաև ուսումը շարունակել Հայաստանում, հատկապես ֆրանսիական համալսարանում, առանց մտնելու այդ բոլոր ֆրանսիական կրթական համակարգի բարդությունների մեջ։ Après, les diplômes, bien entendu, délivrés par l'école ou par l'université, sont reconnus par la France et même au niveau international. Եվ դպրոցի բնականաբար դիպլոմները, այդ ֆրանսիական բակալավրյան միջազգայինորեն ճանաչված դիպլոմ է։ Հրաշալի է։ Շնորհակալություն այս տեղեկությունների համար։ Ես վերջում մինչև ինֆորմացիա հարցնել, թե ինչպես մնացած հարցերով ձեզ կարող են դիմել, ուզում էի հարցնել այս տարի Հայաստանը չնայած ամեն տարի էլ յուրահատուկ կերպով է մասնակցում ֆրանկոֆոնիային, բայց այս տարի շատ մեծ է ուշադրությունը եւ շատ էսպես տոնական է, հա։ Որքանով եք մասնակցում դուք այդ տոնախմբությանը եւ ձեր դպրոցի աշակերտները կամ ինչ որ առնչություն մի խոսքով կա թե ոչ։ Alors, merci pour toutes ces informations. En passant, est-ce que cette année, l'Arménie elle va participer d'une façon encore plus importante à la francophonie? Est-ce que votre école elle est incluse dans ces programmes? Alors, bien entendu, on est vraiment au cœur de tout ça, de tout cela. On a beaucoup de projets, dont certains ont déjà démarré, mais enfin, je peux vous en citer quelques-uns. Déjà, ça sera très visible parce que nos élèves ont participé à des ateliers avec un ensemble de 25 artistes qui viennent de différents pays francophones, qui sont autour des théâtres, des marionnettes, enfin des choses qui seront montrées dans la rue à Yerevan. Մեկ ծրագրերից մեկն է այն, որ մեր աշակերտները 25 ֆրանսիացի արտիստների հետ մասնակցելու են թատերական տարբեր բեմադրությունների։ Սա արդեն շատ հետաքրքիր։ Որը լավ տեսանելի կլինի։ Et puis il y a un projet qui va peut-être vous intéresser personnellement, et c'est que nous avons l'objectif de faire très modestement et pas professionnellement comme vous une petite radio d'école avec des interviews et de suivre la francophonie, et j'espère qu'on pourra travailler ensemble avec nos élèves et Radio 20 sur ce projet qui est très intéressant. C'est celui de rendre nos élèves, enfin un groupe d'élèves en tout cas, peut-être pas toute l'école, acteurs de l'information au moment du sommet de la francophonie. Եվ երկրորդ ծրագիրը, որ վստահ ենք, որ կատարվի, մնացածի մասին արդեն աշխատանքային էտապի մեջ են, գուցե ձեզ անհատապես նաև հետաքրքրի, պատրաստում ենք ռադիո փոքր դպրոցական ռադիո բացել, որը այս ամբողջ ֆրանկոֆոնիայի իրադարձություններին կհետևի եւ կլուսաբանի, եթե կարողանանք ձեզ եւ ռադիովանի հետ այս ծրագրի շուրջ համագործակցել, միայն ուրախ կլինենք։ Հրաշալի է, ես հուսով եմ կլինի այդ համագործակցությունը։ Ես կխնդրեմ վերջում այն հարցերի համար, որոնք ես չհասցրեցի տալ, մեր եթերաժամը վաղուց արդեն սպառվել է, ուր պետք է դիմել եւ ինչ տարբերակով կամ կա արդյոք կայք, որտեղից կարող են տեղեկություններ ստանալ։ Դպրոցի կայքը écolefrançaise.am կայքն է, նաեւ կա Facebook-յան էջ,
որով կարող եք մեզ գտնել Անատոլ Ֆրանսի անվան ֆրանսիական դպրոց։ Եվ ցանկացած տեղեկատվության համար կարող եք զանգահարել դպրոց 011 58 36 64 համարով, մեյլով կամ համեցեք, մենք միշտ ուրախ ենք։ Հեռախոսամարը եւս մեկ անգամ 011 58 36 64։ Շնորհակալություն։ Իսկ ես ուզում եմ ասել, սիրելի ռադիոլսողներ, որ մենք այսօր խոսում էինք Անատոլ Ֆրանսի անվան ֆրանսիական դպրոցի մասին Հայաստանում եւ իմ հյուրերն էին դպրոցի տնօրեն պարոն Մարտին Բեկկերը եւ ադմինիստրատիվ տնօրեն Լուսինե Թևոսյանը։ Ես դες մաղթում եմ հաջողություններ եւ նաեւ դպրոցի շրջանավարտներին մաղթում եմ մեծ ապագա, որպեսզի դուք հետո անպայման հպարտանաք, իսկ հետաքրքրվող մարդիկ արդեն իրենց հետաքրքրող հարցերը կգտնեն ձեր նշած հասցեներով։ Շնորհակալություն, ցտեսություն, իսկ մենք կհանդիպենք քիչ անց սիրելի ռադիոլսողներ, ես ձեզ դեռ կհասցնեմ մի քիչ զվարճացնել եւ հրաժեշտ